Բարև ձեզ հարգելիներս, այսօր մեր Ars Podcast ստուդիայում ընդունել ենք որպես հյուր Արտակ Սարգսյանին, Քոչարի կուսակցության համահիմնադիր նախագահ։ Բարև ձեզ, բարի գալուստ։ Ադմիրալը, Արամը բոլորը երևի թե ճանաչում եք, իմ ընկերը, կփորձենք այսօր խոսել վերջին իրադարձություններից, բարի գալուստ։ Բարև ձեզ։ Արամ ջան, մի բա ես ուզում եմ առաջին հարցս հղեմ կոնկրետ Արտակին Սարգսյանին, որովհետև ինքն է մասնակցել ընտրություններին եւ ակնկալում եմ մենակ ձեզանից պատասխան, եթե կարելի է դուք պատասխան չտաք, որովհետև դուք կուսակցություն չեք ներկայացնում։ Հետո մենք մեր հարցերը կտանք։ Արտակ ջան, ուր եք հասել մեր վերջին հանդիպումից հետո ու շատ երկար ա եղել արանքը մեր երկար այս հանդիպումից հետո շատ իրադարձություններ են տեղի ունեցել, խնդրեմ կարճ գնահատական տակ այդ իրադարձություններին եւ Քոչարի կուսակցությունը ուր հասել։ Վերջի հանդիպնախ շնորհակալ եմ հրավերի համար Արսեն ջան, ադմիրալին է ուրախ եմ տեսնել, շփվել ենք միշտ TikTok-ում։ Նախ ասեմ, որ վերջապես գրանցվեց երկար խոչընդոտներից հետո կուսակցությունը օֆիցիալ գրանցվեց եւ մենք հիմա սովորական այդ process-ի մեջ ենք շտաբներ բացել, պարապացնել դիտորդներին, քանի որ մենք չենք հանդիսանում ազգային ժողովի կուսակցություն եւ չենք կարող ունենալ հանձնաժողովի անդամներ, միայն կարող ենք ունենալ դիտորդների պարապմունքներ, շտաբներ բացել։ Այսինքն բուրըն գործունեության մեջ է ձեր կուսակցությունը հիմա։ Այո, բայց քարոզարշավ ոստամի հələ չեք սկսել։ Մենք կատարում ենք այցեր, համեստ այցեր շրջաններ, ձեր մոտիկ շրջաններին մի քանի այց ենք արել արդիկ, բայց քարոզարշավ որպես ֆալստարտ այսպեսի չենք էլ ուզում մասնակցենք այս ֆալստարտը, որ տրված է հետո եթե հարցը լինի կպատասխանեմ ինչու, չենք դառնում սրա մասը երկու պատճառով, դա արվում է ազգին հիասթափեցնելու համար, որպեսզի լինի մինիմալ մասնակցություն եւ կպնդառնա սահմանադրական մեծամասնություն, երկրորդն էլ մենք կհայտնվենք նոր քրեական վարույթի շրջաններում, եթե անենք են ինչ-որ իրանք են անում, ոչ թե վախը, ուղղակի ավելորդ քաշ։ Բայց մենակ ԿՊ-ին եք տեսնում դուք ֆալստարտի։ Ոչ, ԿՊ-ին։ Ինչու իրանք չեն հայտնվում այդ նույն ձեր ասած քրեական վարույթը։ Այդ ճիշտ հարցն է, Արսեն ջան։ Այդ շատ ճիշտ հարց է։ Դե ճիշտ պատասխան եմ ուզում ստանալ ձեզանից։ Ես այնտեղ չեմ տեսնում ընդդիմություն, որ իրանք էլ հայտնվեն ինչ-որ մեկը մյուսին պաստալով, մեկը մյուսին մարքեթինգ անելով փորձում են դեմքերը փոխել, բայց համակարգը մնա նույնը։ Այսինքն, երբ որ դու փոխելու ես մենակ դերակատարներին, համակարգը ժողովրդի համար նույնն է մնալու։ Հասկանալի է։ Արամ ջան, լավ, все-таки արեք մտցնենք ձեզ այս հարցի մեջ նույնպես։ Ինչ եք դուք տեսնում, ֆալստարտ, թե ուղղակի տեխնոլոգիա, օրենքի ինչ որ բաց թողում կա, տեղ կա, որ այդ օրենք սղոնցք են, այդ իրանց քարոզարշավն անեն, պրայմերիզ են ասում անում, իրանց ներքին ԿՊ-ի շրջանակներում եւ դրա տակ քարոզ են անում ամբողջ Հայաստանով եւ այ ժողովրդի մեջ։ Այո, ինչ եք տեսնում։ Ես տեսնում եմ այսօր, ասենք, ադմինիստրատիվ ռեսուրսի օգտագործումը ու խախտումը օրենսդիր ընտրությունների օրենքների, ասենք, խախտում եմ տեսնում ուղիղ կոնկրետ իշխանությունների կողմից, որտեղ այսօր կարելի ասել, որ իրանք իրենց քարոզարշավը շատ լայն մասշտաբով արդեն սկսել են Հայաստանում։ Միան ասենք այսօր վարչապետի այդ այցերը, գյուղերը, դպրոցները, բաները եւ այլ այդ ոչ այլ ինչը կոնկրետ ընտրական արշավ, կոնկրետ այցելել, խոսալ, բարձրացնել իր համբավը։ Սա կոնկրետ խախտումներ է, որոնք ցավալի մենք չունենք այսօր ինստիտուտ պետական, որը դրա դեմը կարող առնի։ Կարող է դա լինի, որ ասենք Եվրոպան ծափահարում է Նիկոլ Փաշինյանին աշկապահում, դրա համար մենք չունենք այդ ինստիտուտները, որ զսպաշապ։ Իմ կարծիքով Եվրոպան որոշել է Հայաստանում ստեղծի երկրորդ Մոլդովա,
Իրանք շատ են սիրում ասել Գյումրի երկուս չէ, բայց այդտեղ ստեղծում է երկրորդ Մոլդավիա, այսինքն Եվրոպան ընդհակառակը դրդողներից մեկն է, որ այս ամեն ինչը ինչքան կարելի է շուտ սկսվի։ Ու շուտ ասենք արդեն վեկալի կոնտրոլի տակ ամեն ինչը։ Ու գնալով ավելի շատ է մի կողմից ուժեղանալու իրանց կարոզարշավը, բոլոր ասենք այդ հեռուստականալներով, ինտերնետ հարթակներում, մյուս կողմից էլ ձգվելու են ընդհանրապես ասեմ ռուսերեն գայկեքը շատ ուզեղ ձգելու են կոնկրետ օգտվելով օրենքից փառք Աստծո մեր ընդդիմական դաշտն էլ միշտ ամեն քայլին տալիս է առիթներ այդ ձգումները կատարելու։ Շատ լավ, Արտակ ջան, ոչինչ որ Արտակով։ Արտակ ջան, տեսեք, ես հարցեր եմ բարձրաձայնում ընդդիմության հետ կապված։ Իմ համար Նիկոլ Փաշինյանի թեման գոնե թե այս պահին չկա։ Ինքը իմ համար պետքա գնա, բայց ընդդիմության մեջ ես ուզում եմ ընտրություն կատարեմ մեկ անձովս, ճիշտ ընտրություն կատարեմ, եւ դրա համար հարց եմ բարձրացրել մի քանի, որոնց պատասխանները մինչ այսօրս չեմ ստացել։ Խնդրեմ իմ հաղորդման շրջանակներում նույնպես բարձրաբանեք ձեր պատասխանները։ Օրինակ, ես հարցը բարձրացնում եմ հետեւյալ կերպ։ Ես մերժում եմ Նիկոլ Փաշինյանին հետեւյալ բաների համար, Արցախի հետ կապված, որ ինքը ճանաչել է Ադրբեջանի կազմում, չի մասնակցել 23 թվականին ինչ տեղի ունեցավ մեր հայրենակիցների հետ եւ այսօր ավելին ասեմ, այսօր ինքը կանել է, ասում է, այն ժամանակ ես չի ասում դուք ինձ մեղադրում եք, բայց հիմա ասում եմ, ես չընտրվեցի կլինի պատերազմ աղետալի, անգամ նշում է սեպտեմբեր։ Դուք այդ հարցի պատասխանը ո՞նց եք։ Դուք ճանաչում եք Արցախը Ադրբեջանի կազմի հետ 86000 քառակուսի կիլոմետր դուք ճանաչում եք, չեմ ասում դուք հետ բերելու եք թե չէ։ Դա հարցի մեկ այլ կողմն է։ Ես Մուշը հիմա Ղարսի հետ ճանաչում եմ հայկական, բայց չեմ ասում, որ այսօրվա սահմանները ես ասենք պատրաստ եմ խախտելու, գնալու եւ այլն, հասկանում եք հարցիս իմաստը։ Ձեր պատասխանը ո՞նց է, դուք ճանաչում եք ընդհանրապես։ Տեսեք, ես ընդհանրապես Ադրբեջան որպես պետություն չեմ ճանաչում, ինչքան էլ դա լինի միջազգային ինչ-որ կեղծ իրավունքների դեմ, մենք ունենք աշխարհի վրա միջադեպ, որ ազգ կամ հավատքի խումբ չունենալով ոչ մի պատմական փաստաթուղթ հիմնվելով հին կտակարանի վրա կամ տորայի վրա դարձավ երկրի տեր։ Այսինքն ամենակարևորը պահանջատիրությամբ իրենց դարձան երկրի տեր եւ հին կտակարանը ոչ մի պատմական փաստաթուղթ ընդեր գոյություն չունի։ Դա այդ գրքի մեջ ամեն ինչ կա մարդու ենթագիտակցություն, գիտակցություն, աստրոթեոլոգիա, բայց ոչ մի պատմական հիմք չկա, ինչքան էլ իրանք փորձեն պեղումներ անեն կեղծ մի խոսքով։ Հայաստանը, եթե հրաժարվում է իր պահանջատիրությունից, ոնց որ հիմա կատարում է, իհարկե դա ոչ մի ժամանակի ընթացքում ոչ մի լավ տեղ չի տանելու, բայց փորձն է ցույց տալի, որ ինչ թուղթ էլ իրանք ստորագրեն, միևնույնն է գալու է մեկ այլը եւ այդ թղթերի կարգավիճակը փոխվելու է, ստորագրությունները հետականչվելու։ Ես Արցախը համարում եմ Հայաստանի մարզ, գավառ, ես չեմ համարում առանձին պետություն եւ ես խիստ քննադատում եմ, որ 30 տարվա ընթացքում Հայաստանը կառավարվել է Արցախից եւ այդ Արցախյան կլանի կողմից։ Դրա համար ունենք այսօր այդ թշնամանքը երկու մեկ ազգի մեջ, հա, բաժանել են արցախցի, հայաստանցի, հիմա բաժանելու են գյումրեցի կամ լոռեցի, մի խոսքով այդ տարաբաժանումը շատ ցավալի process-ով ընթանում է, ես լավատես եմ, հույս ունեմ, որ մեր ազգը խելքի կգա եւ խելքի եկել է արդեն, ցույց է տալիս պետական ռեյտինգները, ցույց է տալիս այդ կառավարվող ընդդիմությունների ռեյտինգները, որ մեր ազգը խելքի է եկած եւ ոչ օլիգարխները, ոչ այսօրվա իշխանությունները ձայն չեն տանելու։ Մեր ազգը այս ընտրություններով ցույց կտա եւ տեսեք 30 տարվա մեջ առաջի անգամ մասնակցելու են ուժեր, որ իրանց այդ ոնց որ իրանք են ստեղծել վիշիլիգայից դուրս է, հա, ու շատ են վախում, ինչքան իրանք ձևացնեն, որ չկա, իրանց այդ հաշվարկներից դուրս է, այդ որ գնում են
ձայներ են փորձում ասեն դու այսքան կունենաս, դու այսքան, բայց այդ երրորդ ուժը, որ ձևավորվում է, իրանց հաշվարկները ամեն ինչ խառնում է, քանի որ աշխարհում նախադեպերը կան, նույնիսկ բողոքական ընտրություններին, որ մարդիկ կարող է բողոքական ընտրություններով ուղղակի ընտրեն այդ երրորդ ուժին։ Դրա համար այդ արբանյակ կուսակցությունների ստեղծում է այսօր, քանի որ իմ հաշվարկով այսօրվա ԿՊ-ն մաքսիմալ կարող է տանի 400 ձայն։ Վաղը կարող է ավելի քիչ տանի։ Մյուսը 400,000 ձայն։ Հա, թե 400-ը։ Չէ, կներեք, 400,000 ձայն։ Իսկ մասնակցությունը ըստ ձեր հաշվարկի ինչ տոկոսային կարող լինի։ Այդ Ցածր կլինի թե բարձր այդ կլինի։ մասնակցությունը, տեսեք, որ այսօր իրանք կազմակերպված Քոչարյանի հետ բերեցին Արցախի հարցը։ Լավ հիշեք, Նիկոլ Փաշինյանը պոպուլիստ է։ Եթե ինքը իմանար, որ այս ազգը ուզում է Արցախ լսի, ինքը ամեն օր Արցախից խոսալու էր։ Հենց այն փաստը, որ երկուսով կազմակերպված սկսեցին խոսալ Արցախից, որպեսզի այս ազգը զզվի, էլի ասի կլանը հետ է գալու եւ լինի մասնակցությունը ամենակիչը։ Այդ բոլոր փողոցային քաղտեխնոլոգիաները, որ օգտագործում այս կեղծ մեկնարկը, ֆալստարտը, որ սկսվել է, որ ժողովուրդն էլ տեսնի, ես սրա հետ է խոսում, սրան է միանում, հետո բաժանվում, այնի հելա քարոզարշավան, այդ բոլորը տանելու է նրան, որ ժողովուրդը ասի, արա դե նույնն են, սրանք իրար հետ լեզու չեն գտնում, տանելու է նրան, որ ժողովուրդը հիասթափվի ու մասնակցությունը քիչ լինի, որտեղ որ 400,000 ձայնը Իրանք ինչ են անում հասկանալի է, Արտակ ջան։ մեծամասնություն։ Հեսա երկրորդ հարցի մեջ ես կտամ այդ թե դուք ինչ եք անում դրա համար որպեսզի գնան։ Ինձ թվում է, որ մաքսիմալ է լինելու մասնակցությունը։ Խաղաղության մասին է խոսում Նիկոլ Փաշինյանը, բայց միանգամից չգիտես ինչ, միանգամից ռիսկի երկու օրվա ընթացքում հռետորաբանությունը փոխվում է։ Խաղաղությունը դառնում է կլինի պատերազմ, եթե Ես չվերջացրեցի, եթե կարելի է ասել, դրան չհասա, հա, հիմա եթե պետությունը կախված է մեկ անձից, դա արդեն վտանգավոր պետություն է, որ մեռնի այս մարդը վաղը, հա, որ մեռավ, ինչ պատերազմ է սկսվում, հիմա ասենք, ես քննադատել եմ այդ եկեղեցու դեպքը, որ երկիր, որ տեսել է հոկտեմբերի 27, ՊՊՑ-ն այդքան թերացել է, որ մարդուն տանում են, կապ չունի, ես պետականամետ մտածող եմ, ես ատում եմ Փաշինյանին, չեմ ընդունում նրան, բայց երկրի ղեկավարին տանում եք միտեղ, որ չեք կազմակերպել ելքը, մուտքը, նահանջը, ու եթե այնտեղ մի հատ Նայիրի Հունանյան լիներ, ինքը չէր դիտվելու Նայիրի Հունանյան, ինքը դիտվելու էր Սողոմոն Թեյլերյան, այսինքն այդ մարդուն դուք տանում եք, մտցնում եք այդտեղ, այդ ՊՊՑ-ի վրա վարույթ սկսվելու փոխարեն, ասենք, սկսվում է երիտասարդների, մենք առաջիններն ենք, ես առաջինն էի, որ խանութի միջադեպից հետո ասացի, որ հիմա սկսվելու է մի քանի միջադեպ եւ նրանք դուրս են գալու, ասեն, բարև Ռոբիկի համար սպանում էիք, հիմա մենք չենք սպանում, հա, վարչապետին խանութից դուրս են հանում, վարչապետին մետրոյում առարկում են եւ ասել ենք ներողություն է տիկնոջից, խանութ բանից, ինքը կարող է չել գիտակցել, որ ինքը կույրորեն օգտագործվում է այդ տեխնոլոգիայի համար եւ մի քանի օր առաջ իհարկե Ալեն Սիմոնյանը դուրս եկավ եւ ասաց բարև Ռոբիկի համար սպանում եք, հիմա չենք սպանում։ Շատ լավ։ Մի մարդուց կապված պետությունը վտանգավոր է, այդ մարդը կարա վաղը հանկարծամախ լինի։ Մենք չենք ուզում, որ ինքը հանգարձամ առնի, որովհետև շատ հարցերի պատասխաններ կուզենամ ես իմանամ հետագայում։ Չէ, ես դրևասկն եմ ասում։ Ուրեմն Նույնը Տրամպի հետ կապված, WhatsApp-ը կվերանա WhatsApp-ային բանակցությունը, եթե Տրամպը չլինի։ Արամ ջան, ի՞նչ է նշանակում։ Այ որին չնդրեք, սեպտեմբերին կլինի պատերազմ։ Եթե մենք նայում ենք Նիկոլ Փաշինյանի ղեկավար եղած ժամանակվա հետագիծը, ինքը ինչ ասել է լրիվ հակառակն եղել է։ Միգուցե ես դաժե այդ հարցը բարձրացնում, միգուցե ինքը ընդրվի հաստատ պատերազմ կլինի, այլ եթե ինքը չընդրվի, մենք շանս կունենանք բանակցենք նորմալ,
ու հասկանանք ոնց է մեր հարցերը պարզաբանում մեր հարևանների հետ, խնդրեմ։ Այստեղ կա մի քանի կողմ այդ հարցի։ Առաջինը կոնկրետ, ասենք, այդ բարակապակցությունը, եթե ինչ չընտրեք սեպտեմբերին կլինի պատերազմ, սա թեզա, որը կարելի է նայել որպես կոնկրետ շանտաժ ժողովրդի։ Սա ուղղակի ասենք դաժե ընդհանրապես դուրս է ամեն ինչ որ օրենքներից կամ կանոններից։ Այդ ձևի պայման դնել ընտրողների առաջ։ Դա կոնկրետ պրովոկացիա է ու շանտաժ։ Նորից բայց մենք չունենք այսօր արտարարություն, որը որ դառնով կհետաքրքրվի։ Սա առաջինը, երկրորդը եկեք մի հատ կոնկրետ նայենք։ Բայց արեք լրիվի վերաբերյալ չասենք արտահայտություն չկա, հենց բարձ օրինակը նստած է, որ իրան Չէ, ես արդարադատությունը նկատի ունեմ, ոչ թե կոնկրետ անձանց վերաբերյալ վարույթների հարցում։ Ես այսօր ունեմ արդարադատություն, ասենք, արդարության մինիստրությունը, ամբողջ այս արդարական համակարգով ու ուժային համակարգով, որը որ պիտի հետևի օրենքների կատարմանը, այսօր այդ ինստիտուտները ի վիճակի չեն հետևելու իշխանական անձանց կողմից կատարված խախտումներին։ Որտեւ այսօր արդեն այդ կոնկրետ հայտարարության համար արդեն հարուցված է քրեական գործ։ Դա կոնկրետ հանցագործություն է։ Շանտաժը ենթարկել, ընտրություններից շուտ սկսել քարոզարշավը ու այդ ձևի անել պրովոկացիոն հայտարարությունները, դա օրենքի խախտում է։ Կոնկրետ։ Դու կոնկրետ շանտաժ ես ենթարկում մարդկանց, ինչ չընտրեցիր, վաղը պատերազմ է լինելու։ Բայց արտարությունից ելնելով ասեմ ժողովուրդ, մենք հիմա մեղադրում ենք թե Նիկոլ Փաշինյանն այն անգամ որ դու եկար իշխանության, տեսար որ անհնարին էր այդ պատերազմը լինելու էր, հերներ հետներես խոսայիր։ Այդ մարդն ասում է այն ժամանակ չեմ հասկացել, հիմա հասկացել եմ, լավա ձեզ զգուշացնեմ, ինչ չընտրեցիք պատերազմ ալնելու։ Պատերազմից պետք չի վախենալ։ Չէ, վախենալու մասին չի խոսքը։ Ինքը պրյամայ ասում է, ես ունեմ պայմաններ, ես ցած եմ հասկանում մենտատեսը կներեք։ Ես հասկանում եմ դիվանագիտորեն հետևյալ կերպ։ Ես ունեմ այդ մարդկանց հետ պայմանավորվածություն, որ մենք մեր գիծը շարունակում ենք ոնց որ բռնել ենք, ուզեք չուզեք, էսա։ Մենք պետք է իրանց հետ խոսենք, սահմանազատ ենք, տեսանենք ենանք, դե մենք գիտենք որ ոնց ալնում մեր հաշվին այդ բանակցությունները, բայց ինքը ասում է, եթե ինձ չեք անդրում, գալիս է ինչ որ մեկը ռևանշիստ, իր խոսքերով եմ ասում, որը կգա կասի, ես համաձայն չեմ Արցախի, քո ճանաչելը Արտակ Սարգսյանն է, գնա ռևանշիստ է։ Ինքն եկավ պատերազմ ալնելու, ես եկա չի լինելու։ Բայց ինչն է դրա մեջ խաբելը։ Ինչի նոյեմբեր, ինչի հունիսի 10-ից սեպտեմբերին Հա ինչի՞ Դե երևի իրան ասել եմ, մինչև սեպտեմբեր քեզ ժամանակ ենք տալիս, ինչ որ բան այնտեղ հետ, եթե հանգարց դու չընդրվես, փողոց դե գիտեք, ինքը այնտեղ գեներալ-մայոր է փողոցում Նիկոլը, հաստատ բարիկադներ է դնելու, չի համաձայնվելու, ու ասում եմ մինչև սեպտեմբեր լուծիր այդ հարցը լուծиш, չէ։ Արսեն ջան, Մենք եկեք ես վերջացնեմ։ Հուլիսին կլինի։ Եկեք ես վերջացնեմ վերջը։ Երկրորդ մոմենտը որ կա։ Ես լսում եմ սենց, եթե ես չընտրվեմ, պատերազմը սկսի սեպտեմբերին։ Ստորակետ։ Ինքը չի շարունակում, եթե ես ընտրվեմ եւ սկսի պատերազմը։ Այս մոմենտն էլ կա։ Ինքը չգիտեմ ինչի այդ մասին չի խոսում։ Որտեւ եթե մենք հաշվի առնենք մեր շրջապատը կատարվող իրադարձություններին, մենք ահագին ժամանակ արդեն պատերազմը 5 պակաս նստած ենք, որտեւ տարածաշրջանը կարա պայթի։ Ամեն րոպե։ Ոնց Իրան կպահի Իրանը, ոնց կլինի Իրան-Ադրբեջան մոմենտները։ Ոստեղ ասենք կա շատ մեծ հավանականություն, որ եթե հանգարցակի սկսի դեպի մեր կողմ, ասենք սկսի հանգարց Իրան-ադրբեջանական ինչ-որ բախումներ եւ այլն, ոնց կպահի Իրան այսօրվա իշխանությունները, ինչ ձև Իրան կդրսևորի, չի գնա արդյոք Ալիևին օգնելու Իրանի դեմ։ Բայց այդ խփելու ժամանակ մենակ զանգեցին, չէ՞ Բաքու։ Իրենց հայտնեցին իրենց աջակցությունը։ Խնդրեմ։ Այստեղ կա հանգամանք, շատ կարևոր հանգամանք։ Իհարկե, եթե գան ուրիշ ուժեր իշխանության, շատ հնարավոր որ լինեն, ասենք, այդ ձևի տրամադրություններ, որոնց մասին դու ասեցիր, չէ՞, մենք ուզում ենք, ասենք, հետ բերենք Արցախը, կամ մենք համաձայն չենք տրիպի հետ, կամ մենք համաձայն չենք այստեղ կամ այնտեղ, չէ՞։ Բայց կա ուրիշ մոմենտ։ Եթե մենք հաշվի առնենք, որ իշխանության վերջապես պիտի գան մարդիկ, որոնք ունեն մտածելու հատկություն, սա առաջինը, երկրորդը մտածել մինչև իշխանություն դառնալը ու ուրիշ ձև մտածել եւ դու նստում ես այդ իշխանական աթոռին, երբ որ քո դեմ դրում են գաղտնի ինֆորմացիան, որը որ դու չունես որպես հասարակ մարդ։ Քո, ասենք, վերաբերում ենք այդ հարցերին։ Մի անգամ էս փոխվում է։ Դու արդեն նստում ես, սկսում ես քեզ հաշիվ տալ, որ քո վրա կա պետական պատասխանատվություն։ Այնտեղ չի կարա խաղարկվի, Արցախը հետ են բերելու։ Դաժե ասեմ սես մի մոմենտ։ Արտակ Սարգսյանը
վաղը դառնա իշխանություն նստի այդ աթոռին, իր այսօրվա ռիտորիկան ու կոնկրետ գործողությունները, որ լինեն այդ աթոռին նստած պատասխանատվությունը կրելու մոմենտին, ես չեմ ասում սենց փոխվելու են, բայց կորեկտիրովկա լինելու է անպայման, որտեղ ինքը արդեն կսկսի աչոտ տալ, այս քայլից հետո ինչ կկատարվի։ Ու այդ քայլը շատ հնարավոր անի մի քիչ ուրիշ ձև։ Արտակ ջան, կներես կոնկրետ ձեզ չի դա վերաբերվում, ես օրինակի համար էի ասեցի։ Ես ուզում եմ Արտակ ջան, այդ նույն այս հարցի շուրջ մի հատ սենց հարց տամ, հռետորական։ Կարակ պատասխանեք, կարա չէ։ Տեսեք, հայրենասեր մարդը, որը սիրում է իր պետությունը, իր ժողովրդին։ Ինքը այսօր իշխանությանը։ Արեք մի պատկերացնենք, որ չնայած ինքը ատկազ է եկել, որ ինքը հայրենասեր է, ասում է իմ ամենամեծ դժբախտությունս այն ա եղել, որ ես հայրենասեր եմ եղել։ Բայց պատկերացնենք X անձնավորությունը, ինքը իշխանությունը ու խոսում է, իրան ասել են սեպտեմբերին դու չեղար, սեպտեմբերին լինելու պատերազմ։ Ինչ գործողություններ պետքա հետևեին։ Զինավարժություններ, թե պերաշկի եւ այլն եւ այլն։ Քանի հատ ընդե մեր թշնամի պետության մեջ զորավարժություններ ա եղել, թե Թուրքիայում, թե այնտեղ։ Ու զորավարժություններն եղել են, եթե դուք հետևել եք, ոչ թե դաշտային պայմաններում, արդեն քաղաքների ներս։ Այսինքն իրանք ներխուժման մասին են արդեն մտածում, չգիտեմ որ պետություն, Իրան թե Հայաստան, ես հավանական ասում եմ Հայաստան, Սյունիք առաջինը, Տավուշ երկրորդը։ Ըստ ձեզ ինչ պետք է անի իսկական հայրենասեր տղեն, ոչ թե զգուշացնի պատերազմ եք ունել, այլ պատրաստվելու դեպքում ինչ պետք է անի։ Տեսեք, ուրեմն մենք վաղուց ես անձամբ առաջարկել եմ, որ պատերազմները փոխում են, ամենալավ պատերազմ վարելու ձևը ասիմետրիկ պատերազմն է, որը որ Պարսկաստանը ապացուցեց, որ փոքր պետությունը կարող է Համեմատական փոքր։ Համեմատական փոքր պետությունը կարող է մարտնչել եւ հաղթել հզոր գերպետությունների Շուտ ասել հաղթել։ Հաղթել։ Չեք գտնում որ առայժմ Չէ, հաղթանակ դա հիմա որ կողմից եք նայում, Եթե դուք հաղթանակ եք համարում, որ իրանց մոտ չստացվեց իշխանափոխություն անել, ես համաձայն եմ, առայժմ չի Ոչ միայն ստացվել։ իշխանափոխություն, հիմա եթե նայենք այստեղ շրջանը, եթե ստվեր այս կողմից նայենք ուղա հայացը ուղանկյուն կլինի, նայած որ կողմից ենք նայում այդ հաղթանակը, Պարսկաստանը շատ հաղթանակներ տարավ, մի խոսքով, առաջին հերթին այսօրվա անհրաժեշտությունը դա պետք է լիներ այս պետության համար ապաստարանները ժողովրդին իրազեկելը երկաթի այդ շերտերի վրա քարտեզները տպված, որպեսզի ռմբակոծության դեպքում ժողովուրդը խուճապի չլինի, թաղապետարանը, քաղաքապետարանը այդ չուլանների, կողպեքների կոտրելը, աղբը դուրս հանելը, միացնել այդ տագնապը օդային հեռախոսներին, փորձարկել Ոնց որ Իսրայելում է։ Բոլոր աշխարհում բոլոր տեղն է տենց, քանի որ մենք այդ ազդանշանները, չգիտեմ, երևի որ թվից չունենք էլ եւ իհարկե վաղուց պետք է սկսված լիներ ստորգետնյա արտադրությունները դրոնների, որը որ 2004 թվից ենք ասել, մեզ տվեք մետրոյի օժանդակ տարածքները, մեզ տվեք տեղեր, որպեսզի ստորգետնյա արտադրություն սկսվի։ Ոնց որ Իրանում է։ Ոնց որ ամբողջ աշխարհում է, ես կասեի, հա։ Տաջիկստանում չկա հաստատ։ Ամբողջ աշխարհն ասել է։ Հիմա ես նկատի ունեմ պետականամետ մտածող իշխանությունները։ Հիմա մենք ունենք մի քանի դրոնի գործարան, իբր, հա, որը որ գործարանը չի, վերում հավաքում են Զբորոշնի ցեղ։ զբորոշնի ցեղ եւ ոչ թե ստորգետնյա, այլ վերգետնյա, որը որ թիրախ է։ Հենց առաջի հարվածից հետո վերանալու է ինքը, հա։ Այսօրվա դրոններն ցույց են տալիս, ինչ վտանգավոր զենքեր են, հոբ համակարգերը չեն աշխատում, վտանգավոր իրանց էժանությամբ։ Այսօր Իսրայելը չի պաշտպանում իր երկինքը, քանի որ համարվում է, որ մի քանի միլիոնանոց ռակետով 30,000-անոց դատարկ դրոնի խփելը դա սնանկացման եզրին կանգնած մի քայլ է։ Իրանը 2 օրը մեկ ամբողջ ծոցի երկրներին դատարկ դրոններ ուղարկելով պարալիզացրել է ամբողջ օդային թռիչքները, պարալիզացրել է էկոնոմիկան,
Դուբայը ես չեմ կարծում, որ մոտակա 50 տարում ոտիկը կարողանա կանգնել եւ մոտակա 6 ամսվա մեջ մենք կտեսնենք աշխարհի կեսը մթության մեջ։ Շրի Լանկա, Հնդկաստան արդեն կուպոններով վառելիք են տալիս։ Դուք միջև հիմա նույն կարծիքի եք, որ Հայաստանը պետք է նայումնիկներով, այսինքն վարձկաններով իր հարցերը լուծի։ Միանշանակ։ Մենք պիտի լինենք թիկունքում։ Միանշանակ, բարձր տեխնոլոգիաներ։ Ինչքան գումար է պետք, որովհետեւ Հայաստանը ամբողջ սահմանով նախ առաջին է տեխնոլոգիացի, այդ 5-րդ սերունդի արդեն տեխնոլոգիաները օգտագործելով սահմանը վերահսկի, հետո նոր վարձկանների մասին։ Ինչ գումարի մասին է խոսքը, մենք ունենք այդ ներուժը։ Իհարկե, ունենք, տեսեք, եթե գանք նոր տեխնոլոգիաներից, նոր տեխնոլոգիաները իրանք առանձին չեն աշխատում, դա մի համակարգ է։ Մենք առաջարկել ենք պատերազմի նախարարություն, միջև Ամերիկան վերափոխվի պատերազմի նախարարություն, մենք առաջինն ենք առաջարկում պատերազմի նախարարություն, հիմնական խնդիրը որն է, հետախուզություն, այսինքն թշնամու զենքեր, եթե դու բերես բարձր տեխնոլոգիաներ շարի սահմանի վրա հակահարվածի եւ գրադի հարվածով, ասենք քո հեռավորությունը 30 կիլոմետր է եւ գրադով նրանք վերացվեն կամ կողքին գնեն չկարողանան կրակել, այսինքն դա հիմարություն է, հա, բերես կան, տեսել եմ մարդիկ առաջարկում են սահմանի վրա փոսերում, բայց երբ որ հարց ես տալի, բա գրադը խփի, քո զենքը ոնց է աշխատելու, չկա պատասխան, այսինքն մարդ հույսը դրել է գյուտ է արել։ Դուք ինչ եք առաջարկում։ Մենք ուրեմն կոնկրետ ու կարճ։ Առաջինը հետախուզական տվյալներ պետք է ունենաս թշնամու հնարավոր զենքերի ինչ որ խնդիրներ լուծել։ Չէ, հնարավոր զենքերի տեղաշարժը ինչքան մոտիկ կարան գան այդ քո բարձր տեխնոլոգիաները տրամադրելու։ Առաջի հարվածի ժամանակ դրոնները այնքան են այդ առաջի հարվածը մեծացրել, որ էլ սահմանամերձ գոտի կամ բուֆերային գոտի գոյություն չունի։ Դու չես կարող, ասենք, բուֆերային գոտի սարքես եւ հաշվես, որ քո զորքը պետք է գտնվի սահմանից քանի կիլոմետր հեռու, այսօր Տանզանիայի մոտ է Պարսկաստանը խփում արդեն, դա 3000 կիլոմետրից ավել է, հա, Գարսիային, որ խփեցին։ Հիմա նախ Հայաստանը պետք է հանդիսանա այն երկիրը, որ մի ռեզոլյուցիա մտցնեն ՄԱԿ դրոնների օգտագործումը, ոնց որ ատոմային զենքի օգտագործումը, քանի որ իրոք ոչ ոք ապահոված չի։ ՄԱԿ Իհարկե, ՄԱԿ-ը այսօր գոյություն ունի։ Դե Ֆիզիկապես հա, բայց ընդհանրապես ՄԱԿ-ին բանի տեղ դնող կա։ Զսպվածության բանաձև կա, միջուկային զենքի օգտագործման զսպվածության բանաձև կա։ Մենք Ուկրաինայում օրգանոկ են սխմելու ելնեն ոչ մի բանի չեն նայելու, կսխմեն, Արտակ ջան։ Այդ աշխարհն է այսօր։ Էդի ուրիշ բան է, որ սխմելու լինեն, հենց դեռ ասում են, որ հայերը ոչ մի բարաթի չպետք է հավատան։ Վերջ, ոչ այդ խաղաղության եւ այս Պարսկաստանը մեր ժողովրդին լավ գիտակցել է տալիս, որ այս խաղաղության պայմանագիր, որ կոչված է, չի լինելու ոչ Արաբական Միացյալ Էմիրությունները, ոչ Քատարը, ոչ Քուվեյթը, ոչ Սաուդյան Արաբիան, ոչ Օմանը, ոչ Բահրեյնը, որտեղ 98% բնակչության պարսիկներ են ապրում, միայն իշխող կազմն է ոչ պարսիկ, հա, ոչ թե շիա, այլ պարսիկ են։ Ունեն հազարավոր խաղաղության պայմանագրեր Պարսկաստանի հետ, բայց նա խփում է։ Ոչ միայն ասում է, այնտեղ որտեղ օգտագործվում է իմ պետության դեմ, ես համարում եմ թիրախ։ Ծոցի երկրներից կա ամերիկյան բազա, всё թիրախ է իմ համար։ Բա մենք էլ ունենք ամերիկյան համալսարան, ինքը հիմա Քուվեյթի ամերիկյան համալսարանն է խփում, եւ մեր ամերիկյան համալսարանը դասերը դադարեցրել էր։ Մենք ունենք ռեգիոնի ամենամեծ ամերիկյան դեսպանատունը, բայց դրանք թիրախ են։ Պարսկաստանը խփելու է։ Շատ լավ, Արամ ջան, մի քիչ թեքվենք, այս Պարսկաստանը կարակ մտցնենք հիմի այս։ Չէ, Պարսկաստանը չէ։ Հա։ Այ как раз тебе հարցը, այդ Ես հարցը տամ, դուք որտեղից ուզում եք, ընդեղից գնացեք այդ հարցին։ Երեք տեղի ունեցավ Վլադիմիր Պուտին, Փաշինյան հանդիպումը։ Վլադիմիր Վլադիմիրիչը ինքն է ասում, մենք մի քիչ կուլտուրական ճիշտ ձևով Վլադիմիր Վլադիմիրիչ Պուտինը Ռուսաստանի Դաշնության նախագահ ընդունեց Փաշինյանին հյուր եւ առաջին հայացքից ոնց որ թե ցենց հանգիստ զրույց էր գնում, բայց այնքան են արտացած այդ իրան շարժումները բանով զգում էր, որ դեռ չկա հանգիստ խոսակցություն։ Ինչու մասին էր խոսքը։ ասեմ, առաջի անգամ այդ հանդիպման ժամանակ
խոսվեց համարյա բացահայտ։ Իմ համար Ռուսաստանի կողմը խոսում էր ոչ թե Փաշինյանի հետ, այլ մեր հետ։ Հայ ժողովրդի հետ էր խոսում։ Ինքը ուղիղ տեքստով ասեց. նայեք, տեսեք, այս մարդի հետ ընտրություններին ընտրվեց, գնաց առաջ նույն ճանապարհով, որ գնում է, այսօր նավթը մենք դες տալիս ենք, ձեր վրա նստում է 300 ԱՄՆ դոլար պլյուս, չէ, նստելու է 720 պլյուս։ Ուղիղ տեքստով ասեց, գազը, այո։ Գազը, ասենք, կոնկրետ սա ուղիղ տեքստով, սահմանները ձեր համար փակվելու է, դուք ստե ոչ ոք չեք կարելու բերեք, գնում եք Եվրոպա, գնացեք Եվրոպա։ Բայց իդեալոգիչսկի չեն կարա մեզի շահագրգռեն, որ մենք իրանց հավանենք։ Գազը այսքան կլինի, նավթը այսքան կլինի, այդ ջանքը չի։ Այստեղ խնդրեմը ինչի մեջ է։ Գազը մենակ իրանց մոտ չի, նավթը մենակ իրանց մոտ չի։ Այստեղ հարցը դրա մեջ չի։ Հարցը նա է, եթե գնում եք դուք Եվրոպա, Եվրոպան ստանում է այսքանով, $600 է ստանում։ Այ ախպեր, Արցախի հարցը քննարկվում իրանց հետ, հենց այդ պահին։ Ինչ կապ ունի գազը ինչքան կլինի։ Չէ, այնտեղ Արցախի հարց չէր։ Ոնց Արցախի հարցը, թե ինչու Արցախը անցավ Ադրբեջանը, դա էլ քննարկեցին։ Էդի ասենք, սա ուրիշ կողմն է հարցի։ Փաշինյանը գնաց խոսում, իմ համար հարցը այդ հարցն է կարևորը։ Այ եղբայր, ասեմ։ Ահա։ Իրան, այդ խոսակցության ժամանակ իրանց հետաքրքիր չէ, թե կոնկրետ քեզ ինչն է կարևոր։ Իրանց հետաքրքիր է այն ինֆորմացիան, որ հասվում է այդ տելևիզորից։ Փաշինյանը գնացել էր կոնկրետ իմ հասկանալով։ Գնացել էր, որոնց բաց խոսակցության ժամանակ, չէ։ Ինքը ստանա կոնկրետ պլյուսներ նորից իր այս քարոզարշավի համար։ Ռուսաստանը իրան հակադրեց այդ հարցին։ Հակադրեց ընդհակառակը։ Փոխանակ ասենք իրան աչուկ ավելացնի, ինքը բարձրացեց կոնկրետ այն ցավալի մոմենտները, որոնք կակաս կարող խփեն իր աչոկներին։ Այս հարցն է գնում, ինչի շոշափվեց Արցախի հարցը։ Կոնկրետ Ռուսաստանի կողմից արվեց կոնկրետ հարց, որ դու գնացիր հանձնեցիր Արցախը Պրագայում։ Սա էր ուղիղ ասված Ռուսաստանի կողմից։ Փաշինյանը փորձեց հակադարձել, որ դուք մեր գնալուց առաջ երկու անգամ դուք եք ասել։ Սա դե հենց էս է հարցը։ Բայց Ռուսաստանը իր ասածը ասեց, լսողը լսեց։ Ինքն էլ իր ասածը ասեց, իր էլեկտորատի համար։ Իրան լսողն էլ լսեց։ Սա բացահայտ ասենք, բաց խոսակցություն էր, որտեղ որ իրար ոնց ասած չսկսեցին իրար խփելը, բայց կոնկրետ այդ դիրքորոշումները ասվեցին։ Դրանից հետո մի մոռացի, նույն այս Ավերշուկի ասենք այդ մեծ բանը հոդվածը որ գրվեց, չէ։ Նույն երկաթգծի կոնցեսիայի վերաբերյալ, չէ, ինչ խոսակցություններ։ Այդ հետևանքները հենց այնն չի։ Լավ, արամ, եթե վերցնենք մեր երկրի ղեկավարը Նիկոլ Փաշինյանն է, որոշումը կայացրել է Նիկոլ Փաշինյանը։ Վլադիմիր Պուտինը այսօր էս, կստատի, իմ մոտ հրապարակել է 1 րոպեանոց ռոլիկ, որտեղ հարց եմ հնչեցրել Նիկոլ Փաշինյանին, իմել է հնչեցնում եմ։ Եթե մի օր արթնանանք, Արտակ ջան, ու տեսնենք Վլադիմիր Պուտինն ասում է Հայաստանը, Ադրբեջանը, Արևմտյան, եւ Հայաստանը կամ Ռուսաստանի մի մասը։ Հիմա մենք առաջնորդվել ենք Վլադիմիր Պուտինի հայտարարություններով, թե Նիկոլ Փաշինյանի 21 թվականին ունեցած ծրագրով, որով ենք մենք առաջնորդվում։ Հիմնական մոմենտ ասեմ, Արսեն ջան, կա հայտարարություն Վլադիմիր Պուտինի կողմից, չէ՞։ Երկու անգամ այո, ես դա ցույց եմ։ Եթե նայենք միջազգային օրենքներով, Արցախը գտնվում է Ադրբեջանի կազմում։ Այո, երկու անգամ։ Սա հայտարարություն է։ Այո։ Բայց ես չեմ լսել ոչ մի անգամ, որ Ռուսաստանը որպես պետություն ասի ես ճանաչում եմ Ադրբեջանը այսքան կիլոմետրով Արցախն էլ մեջ է։ Ես դա լսել եմ Հայաստանի ղեկավարից։ Սրա մեջ է տարբերությունը։ Երբ որ դու դիրքորոշում ես որպես հայկական կառավարություն, երբ որ դու չես ճանաչում Արցախ հանրապետությունը, բայց Արցախ հանրապետության տեղը որոշում ես կռվել, բայց որպես պետություն չես կռվում, այսինքն ստատուսը պատերազմի չես։ Ես ուզում եմ մոտիվացիան հասկանամ, Արտակ ջան, մենք խնդրում եմ այս հարցը։ Մոտիվացիան ո՞րն է, որ ուրիշ երկրի պետության ղեկավարի վրա գցել, որ մենք հրաժարվել ենք Արցախին պաշտպանելու ու ճանաչել ենք Ադրբեջանի կազմում։ Դա իմաստը ո՞րն է։ Ուրեմն կարճ ասեմ, ինչ էր այդ բեմական։ Շատ դժվար է կարճ ասել։ Չէ, այդ բեմականությունի անունը տամ։ Այդ էլ է բեմականություն։ Հա, կասեմ կապիկություն, հա, որ ցույց տան ինչ ուժեղ տղա է, ամենակարևորը ոչ արևմուտքին, ոչ Ռուսաստանին երրորդ ուժի ձևավորում այսօր պետք չի, բայց իրանք չեն կարող ազդեն այդ երրորդ ուժի ձևավորման վրա։ Նա գնացել էր որպեսզի ձայները ասեին, ով քանի տեղ պետք է վերցնի հետագա ընտրություններում, բայց կան էլի եմ ասում ուժեր, հա, ներառյալ մեր ուժը, որ այդ լրիվ կարտերը խախտել է հիմա։ Հասկանում ես, ու Ռուսաստանի համար ով է բևեռ փոխել, Նիկոլ Փաշինյանը, ինչով։ Երկիրը երբ որ բևեռ է փոխում, առաջինը ռազմավարական անվտանգային բևեռն է փոխում։ Մեր սահմանապահները
ռուսներ են, ռուսական բազան այստեղ է եւ մենք դուրս չենք եկել այդ հապկից, հա, այսինքն Բևերի փոփոխության մասին գործ Բայց ոչ ոք չի խոսում, որ արդեն փոխվել է, ասում են, որ դուք եկել եք, այո, մեջն եք, բայց դուք արդեն եզրին եք։ Դուք պետք է որոշում կայացնեք, դուք մեր հետ եք, թե մեր հետ չեք։ Ու ավելին ասեմ, Արտակ ջան, հասկանալի է, միգուցե դուք առավոտ շտաբել եք մեր ստուդիա գալուց եւ չեք տեսել նորությունները։ Ռուսաստանի Դաշնությունը Ռոսնadzորը արդեն իսկ հայտարարություն է տարածել, որ Հայաստանից ներմուծված ապրանքների վրա իրանք կասկածում են, որ դա հայկական արտադրություն է եւ Այն բան են դնում, չեն դա նորություն չի, Չէ, նոր են սկսել անել։ Մի րոպե։ 24 թվականին արել, երբ որ կաթի գործարանները Հայաստանում փակվեցին, մեծ մասը դա քանի 2 տարի առաջ էր, հա։ 24 թվականին, այո։ Հա, Ռուսաստանի Ռոսնadzորը եկավ, ասաց էս։ Էդ էլ է խաղ։ Չէ, ասաց էս քանի հատ կով ունեք 30,000 տոննա կարակ եք ներմուծել Ռուսաստան։ Տեսան որ պարսկական կարակը գալիս է այստեղ Այսինքն սա կապ չունի երեկվա հանդիպման հետ։ Ոչ մի կապ չունի, հա։ Իսական ստետ։ Ռուսաստանը միշտ էլ սահման փակելով հարց է լուծել, իմպերիայից փոխվել է այդքան հեշտ չի։ Հայաստանը Ռուսաստանի կախվածության մեջ է գտնվում ամենաուժեղը այսօրվա իշխանությունների էկոնոմիկական, հա դիվերսիֆիկացիա չկա, էներգիայի ռեսուրսներ չկա, ատոմակայանի փակելու հարցադրված Թուրքիայի կողմից եւ նրանք ուզում են դա անել, ինչ վերաբերում է Եվրոպայում գնում, չեն գնում, ոչ Եվրոպայում գնում, ոչ Ամերիկայում գնում։ Բայց այդ հարցին հարցը հետեւյալ է ձեր ասած Եվրոպայի գնալը շոշափեցին Պուտինի հետ, որտեղ Պուտինը երբ որ ասես դու պետք է արդեն որոշում կայացնես, ինքը ասում է դե ժամանակը չի եկել, ինչքան կարանք ձգենք։ Ես դասակարգումը տվեցի կապիկություն, որպեսզի Նիկոլի ռեյտինգը Բայց չավելացավ Նիկոլի ռեյտինգը, հագար ոնց ավելացավ։ Թե մի հատ ասեք դուխով ինչ ուրիշի ղեկավարի վրա գցել քո Արցախի հանձնում, դա է դուխով։ Զելենսկու ֆոբիա։ Զելենսկի ֆոբիա։ Չէ, տեսեք։ Զելենսկին արի չմերժվենք։ Ես ամեն կերպ իմ երկրի ղեկավարի կողմն եմ։ Լինի դա ես իրան սիրում եմ, չեմ սիրում, դա Ռուսաստանի ղեկավարն է, սա մեր ղեկավարն է։ Իմ համար ապշելի է, որ դու փորձում ես Ռուսաստանի ղեկավարի վրա։ Արսեն ջան, էֆեկտը ցույց տվեց, ես այս տղամարդ տղա եմ, չէ՞ գոր։ Հա, եթե կարելի ասեմ, ուրեմն իմ համար աբսուրդ է։ Երկու հանգամանք, որ Ադրբեջանը չէր հանդիսանում հապկի երկիր եւ տարբեր երկրներից զենք կարար առնել, բայց առավ Ռուսաստանից։ Դա կրակելու թույլատրություն առավ, հա, մեր դաշնակից։ Այն որ Ռուսաստանը մեղավոր է, դրանում կասկած չկա։ Հիմա սկսած ցարից Թուրքիան գետը չի անցել, հա։ Բայց առաջի անգամ ՆԱՏՕ-ի դեմ են խոսում, բայց Աղդամում ՆԱՏՕ-ի բազան ռուսների թույլատրությամբ կառուցվեց։ Արաքս գետը նույնիսկ ցարը չի թողել Թուրքին անցնելու, հասկանում։ Բայց Ռուսաստանը բերեց Թուրքին։ Ես հետ եմ ասում, հիմա ստեղ մեղադրել, չմեղադրել, որ Ռուսաստանը մեղավոր է։ Հիմա կասես դու քո կարծիքը։ Ես Ռուսամետնա։ Ռուսամետը չի։ Ռուսամետը չի։ Երբ որ մենք իրադրությանը նայում ենք, կոնկրետ այնց ոնց որ կա, այլ ոչ է տալիս են գնահատականներ դուրս գալով մեր տեսածից։ Ինչու՞ է։ Ես չեմ մեղադրում Ռուսաստանը, մենք մեղադրենք Ռուսաստանին, որ իր շահերն է պաշտպանում, երբ որ մենք մեր շահերը չենք էլ արտահայտել, հա։ Այսինքն մենք մեղադրում ենք մի պետության, որ ինքը իր շահերը պաշտպանում է։ Այդ բանը այո, իր շահերը դենց է։ Ինքը իմպերիա է, հա։ Կայսրություն է, բայց մենք մեր շահերը չենք էլ բարձրաձայնում, մենք բարձրաձայնում ենք Ադրբեջանի շահը։ Չէ, մենք մեղադրում ենք, որ իմպերիան չեկա մեր մեղադրելն ուրիշ է։ Մեր շահը մենք երբ ենք Վրաստանի շահը ասում ենք, Ադրբեջանի շահը ասում ենք, Թուրքիայի շահը ասում ենք, բայց հայի շահը ո՞րն է։ Արտակ ջան, մի րոպե։ Հա, հարցը կդաս դու, բայց այստեղ համաձայն ես դու Արտակի ասածի հետ, օրինակ որ այդ պարագայում մենք ոչ մի բան չարեցինք։ Ես հարց եմ տալիս 30 տարի մեր ուղղվածությունը եղել է դեպի Ռուսաստան։ Մենք անգամ բարձրաձայնել ենք, որ մենք ոչ մի ՆԱՏՕ չենք ուզում, քանի որ ունենք ռուսական հովանուն։ Ռուսաստանի մեզ ապահովում է ռազմական բանով։ Մենք ամեն ինչ համարյա թե քվեարկեն ենք այնց ոնց որ Ռուսաստանին պետք է իր շահերին։ Այդքան բանից հետո մեզ վեկալելու սենց հազնել ապեր։ Էդ էլ է մի քիչ բան, չէ՞։ Ասեմ Արսեն ջան, ես Արտակի հետ ինչ հարցում եմ համաձայն։ Մենք 30 տարի
չձևակերպելով պետական հետաքրություններ, չձևակերպելով մեր պետական արժեքները, ազգային շահերը մեր ազգային արժեքները, չձևակերպելով մեր ազգային շահերն ու պետական նպատակները, ուղղակի մեր պետության հետաքրությունը չձևակերպելով ռուսին ասել ենք մենք ձեզ նվեր, մեր հետ ինչ ուզում եք արեք, ոնց ասեք այնց շարժվելու ենք։ Մենք ունեցել ենք 30 տարի մի հատ թեզ։ Այդ թեզի անունն եղել է մենք հաղթել ենք։ Այդ հաղթանակ հասկացողությունը հրադադարի անունը դրեցինք հաղթանակ 30 տարի մեր ժողովրդին այդ հաղթանակով կերցնում էինք։ Ամեն օր խոսում ենք թե մենք ոնց հաղթեցինք ու ընդամենը իսկ այն հարցի վերաբերյալ թուրքերի մոմենտով որ ասեք, ես ուզում եի կակրաս այս մոմենտ ասեի։ Մենք ինչի ուշադրություն չենք դարձնում, երբ է Թուրքիան հայտնվել Ադրբեջանում։ Արտակ ջան, երբ են իրանք հայտնվել Ադրբեջանում։ 44 յուրայից 90-ը քանի թվին հայտնվեց Թուրքիան Ադրբեջանում, որ թվին մինչև Ալիևը եկածը, հետո Ալիև մեծը հերը շարունակեց զարգացնել Թուրքիայի հետ հարաբերությունները որ թվից։ Պատերազմի ժամանակ Թուրքիան մասնակցում էր այդ պատերազմին։ Որ պատերազմին 44 օրյա։ Իհարկե Մասնակցում էր։ Իհարկե Աղդամը ստեղծվեց ավելի ուշ, չէ։ Աղդամը ավելի ուշ ստեղծվեց Թուրքական գեներալները Բայց արտարությունից ելնելով Ռուսաստանի Դաշնության հետախուզությունը անգամ զեկույց ներկայացրեց, որ թուրքան վարսկաններ է տեղադրում բան Ադրբեջան, Վարսկան ուրիշ է։ Հա, Վարսկան կոչվում է կոնվենցիայով այն մարդը, ում միակ շահագրգռվածությունը փողն է, այսինքն ոչ մի պետություն չի ապացուցել, որ այնտեղ կան վարսկաններ, իսկ որ տերորիստական կազմակերպության ահաբեկիչներ։ Տերորիզմը երկակի գաղափարախոսություն է աշխարհում, մեկի համար ազատամարտիկ է, մյուսի համար տերորիստ է։ Նշվում էր ռուսական զեկույցի մեջ կոնկրետ բան ԻԳԻԼ-ը նշվում էր ինքը որպես տերորիստական համ Ամերիկայի համար, համ Ռուսաստանի համար։ Բայց կան երկրներ Պակիստանի ու դա չհերկվեց Թուրքիայի կողմից, որ մենք այդպես բան չենք անում։ Դա կոնկրետ հայտարարություն արվել ռուսական հերոստատեսությունով SVR-ի Նաչերնիկի կողմից, Նարիշկինի։ Այո, կոնկրետ, բայց դե զարմանալի էր հետո։ Եթե Արսեն ջան, թույլ տուր մի հատ այդ թեզը վերջացնենք։ Մի հատ այդ թեզը վերջացնենք։ Արտակ ջան, Թուրքիան մտել էր արդեն Ադրբեջան, շատ շուտվանից իրողությունը փոխել էր։ Երկու պետություն մի ազգ հասկացողությունը շրջանառության առաջ մսվեց մինչև 44 օրյա պատերազմը։ Իմ հասկանալով այդ Աղդամի ցենտրը որ ստեղծվեց, դա նրանից էր որ Ռուսաստանը արդեն չուներ հիմքեր այնտեղ գտնվելու, ինքը ընդհակառակը ստեղծեց հնարավորություն գոնե ինչ որ մի ձևի մասնակցելու այդ իրադարձություններին Ադրբեջանում։ Դա ընդհակառակը ռուսին տվեց հնարավորություն հələ որոշ ժամանակ պահել իր ներկայությունը այդ կենտրոնի աշխատանքով ու խաղաղապահների աշխատանքով իր ներկայությունը Ադրբեջանում։ Տեսեք, հիմա գանք մեր այդ ձեր ասած պատմությունից, մեր ամենահիմար մտածելակերպը, որ կրոնը ասում էինք ավելի կարևոր է, քան ազգային շահը։ Այսինքն 1400 տարի իսլամը, շիա, սուննա հակամարտությունը միայն հայերը կարողացան վերացնել, մի հատ էլ Իսրայելին իրանց դարավոր թշնամին բերեցին էլի մեր դեմ կռվով։ Այսինքն այն որ 1400 տարի երկու իսլամի ճյուղը իրար հետ հարվել է, թշնամություն ա եղել Մուհամեդի մահից հետո մենք այնքան հիմար գտնվեցինք, որ բերեցինք երկու կողմը միացրեցինք մեր դեմ։ Ավելի շատ արեք հիմար բառը չօգտագործենք մեր վրա, չէ, մենք ոչ այդքան հերատես չէինք, ստրատեգ չէինք, ես իմ մասի գումար չեմ համարում։ Դու նստում ես պետության ղեկավար ու ասում ես դե սրանք շիա են, սրանք սուննա են, դուք նշեք ովքեր։ Մենք խոսում ենք վերացական բոլորս, հիմա այս ձեր ասած մեջ ինչ է տեսա։ Ասենք ո՞նց է։ Ես իշխանությանը նկատում եմ։ Հա, դե շեշտեք էլի։ Այսինքն ունենալով հետախուզական տվյալներ, որ այնտեղ միացություններ ա գնում, շահը երկիրը պետք է իմանա, որ ազգերը, պետությունները շահերի վրա են, ոչ թե կրոնների վրա են, հա, կառուցում իրանց քաղաքականությունը մենք այդքան գտնվեցինք հիմար, բերեցինք այդ երկուսին միացրեցինք, իրանց դարավոր թշնամին բերեցինք մատակարարող եւ ինստրուկտորներ եւ տանուլ տվեցինք մի այդպես ասած զինադադար կամ ռազմադադար, հա, ռազմադադարը 90-ականներին պետք է լիներ, ոչ, միջև ապաշրջափակման չհասնեին այդ ռազմադադարը չպետք է լիներ 90-ականներին Որտեղից սխալը գնաց։ Ինչի՞ Շատ լավ, Արտակ ջան, քանի որ Պուտինի կողմից եղավ հայտարարություն, որ պետք է արդեն հայերս մենք կողմնորոշվենք,
որ կամ այս կողմն ենք, կամ այն կողմն ենք։ Դուք ո՞նց եք տեսնում Հայաստանը որ կողմ պետք է անի։ Մենակ խնդրում եմ ռեալ խոսենք, որովհետև ես էլ եմ կողմ, որ Հայաստանը ոչ մեկը չլինի, դա անհնարին է։ Անհնարին, ես համարում եմ, որ մեզ չեն թողա, մնանք, ինչքան հնարավոր է պետքա սուվերենություն պահենք, ինչքան կարանանք, այս թույլ մեր հալին, պետք է կարանանք, մեռնենք է պետք է կարանանք սուվերեն որոշակի չափով լինենք, ըստ ձեզ, դուք, ձեր կուսակցությունը, որ բևեռում է մեզ տեսնում և ինչու։ Տես հենց այդ թակարդը, որ ստեղծվել է, որ պետքա բևեռ ունենանք, մեզ միշտ տանելու է հակամարտությունների, միշտ, այսինքն դու բևեռ կընդունես հիմա հյուսիսը, դու լուրջ հարցեր կունենաս այս մյուս կողմից, դու բևեռ կունենաս արևմուտքը, դու հարցեր կունենաս մյուս կողմին, ու հայ ժողովուրդը պետքա այս թղթերին չհավատա, բոլորը խաբել են հային, Ինչ պետք է անենք, Արտակ ջան։ առաջի հերթին հզորանալ, որ քո հետ հաշվի նստեն։ Ցավը տանեմ, ոչ են բևեռն է քեզ թողնում դու հզորանաս։ Ոչ են։ Ինք ասում է կողմնորոշվի, ուզում ես հզորանաս, իմ հետ պետք է հզորանաս։ Չէ, այտենց։ Ոնց չէ։ Չէ, կան ուժեր, որ ստեղծվում է ուրիշ ուժեր աշխարհում, որ Դե միգուցե բաներ կա, որ դուք տեղակ եք, ես տեղակ չեմ, բայց ես այդպես եմ տեսնում, որ այսօր Ռուսաստանն էլ Բրյուսելն էլ խեղդում է մեզ, ասում է կողմնորոշվի։ Բրյուսելը ծապա տալիս, որ էսի ոնց որ թե այնտեղ էտում լավ բառեր ասում, հետո գնում է Պուտինի մոտ, իրան այդ ձեր ասածի պես տղու պես է պահում, այնտեղից նորից ծապ են տալի, որովհետև այսօր ուկրաինական սաղ տելեկամպանիաները ասում են Փաշինյան поставил на место Պուտինը։ Այսօր ես մի քանի հատ տեսել եմ։ Փաշինյանի ռեյտինգի բարձրացում։ Բայց այդ ռեյտինգը ուկրաինացիք չեն ընտրող, Արսենն է ընտրող, Արսենը չի հավատում այդ հեքիաթին։ Արսենը չի հավատում, բայց մեր ազգի մեջ ահագին մարդ Գագոնու Պողոսը հավատում։ որ կոմենտ բան մեկնաբանություններն այս են Ընտրում եք որ կողմ, դուք որ կողմն եք ընտրում, ռեալ ինձ ասեք։ Դուք գիտեք որ ես հասարակ չեմ հավատա այդ։ կողմ ընտրելը մեզ տանելու է կոնֆլիկտի մեջ։ Այսինքն մենք կողմ չընտրենք, թող իրանք ընտրեն, մենք որ կողմից ենք։ Փաշինյանի արտաքին քաղաքականությունը, չէ՞, ինչ որ միտեղ հասկանալի է, հա, ընդունելի է այսօրվա այս իրավիճակում ոտի տակ չընկնել։ Պաղեստինի պես ռմբակոծված քաղաքներ չունենք այսօր։ Մենք ունենք մեր հայրենիքի մեծ մասը կորս Հասկացա։ 5000-ից ավել զոհ։ Հասկացա։ Այդ Փաշինյանը չի։ Չէ, ես նկատի ունեմ այսօրվա այս մեր մայրաքաղաքը, որ ռմբակոծված չի, արտաքին որ Սյունիքը կորցրել, արտաքին քաղաքականությունից եմ խոսում, որ ժամանակավոր մեզ տվեց ինչ որ զինադատ։ Մեր անկախությունից հետո երբ է մեր Երևանը ռմբակոծվել։ Մեր ոչ մի բան մշտական չի Արսեն ջան։ Երբ է ռմբակոծվել հին իշխանությունների ժամանակ մեր քաղաք Երևանը։ Այդ հին իշխանությունները չկան։ Հա չկան, եղբայր, դու մի համեմատություն ես անում մի մարդու, ասում ես իր քաղաքականությունը, շատ կներես ինքը ամենավատ մեր ղեկավարն ամբողջ մեր պատմության ընթացքում իմ համար։ Մենք իր չափ այսքան ահավիր մեր ժողովրդի գլխին ոչ մի ղեկավար չի բերել։ Այս մարդը ղեկավար, վատ ղեկավարից ենք խոսում։ Ամբողջ համակարգը չաշխատող։ Ես ասացի արտաքին քաղաքականությունը, որ երկու բևեռի վրա ինչ է արել։ Միտեղ խոստում է տալիս, միտեղ այախպես ծիծաղում այս քաղաքականության ոչ ընդեղից ես դու դիվիդենդներ քո ազգի շահերի համար բերում, ոչ ընդեղից, ընդեղ հեսա գազն է թանկացնում, ես էլ ասել եմ Տրամպը մեռավ, դե ճամպեն չկա էլ, всё։ Ինչ ենք անելու։ Գազը չի թանկացնի, դա նախընտրական, ասենք լծակա, ինչքան որ Ռուսաստանը մեր կարիքը ունի, այնքան մենք իր կարիքը ունենք։ Մի քիչ շատ ենք մեր բանը։ Կարելի է մի հատ։ Չէ, իհարկե շատ։ Հարց մի հատ արտաքին կարելի է։ Իհարկե։ Որպես թեստ չընդունես, որպես ինչ-որ ուղղություն եւ այլն։ Բերեմ հասարակ օրինակ։ Այսօր գնում է Պարսկաստանի հետ պատերազմ։ Պարսկաստանը խփում է շատ երկրների։ Հայաստանի վրա Պարսկաստանի կողմից մի հատ փարկասում ոչվում փոճրակետ չի թռել։ Դեռ։ Ինչի չի թռել։ Դեռ չի թռել։ Ինչի չի թռել։ Պատճառները շատ են։ Ստեղ կա մեծ ամերիկական դեսպանություն, ստեղ կա ամերիկական համալսարան, չէ ուրիշ տեղերին խփում։ Հայաստանի վրա չի խփում։ Դեռ չի խփում, ես ասացի։ Լավ, ավելի շատ ճշտեմ հարցը։ Եթե այսօր մեր բևեռելիներ, օրինակ ոչ թե Ռուսաստանը, այլ Ամերիկան կխփեր։ Նայած Պարսկաստանում ոնց զարգանա իրադարձությունը։ Նայած ո՞րն է, եթե ստեղելներ ոչ թե ռուսական բազախոսքի, այլ ամերիկական կխփեր։ Հիմա եթե Փահլևին գա իշխանության, խփելու է։ Չէ, հիմա հասկանալի է։ Ուրեմն կա չէ, կախվածություն կոնկրետ մոմենտին, կոնկրետ որտեղ ես դու գտնվում։ Իհարկե կա կախվածություն։ Արսենը Բայց ախր այդ կախվածությունը հենց բերելու է մեզ
Ստեղից հարց։ Հունիսին ընտրությունները։ Դուք եկել եք իշխանության։ Այո։ Այն միջազգային ուժերը, որ պիտի ձևավորվեն, ստեղծեն մեր համար հզորություն, դեռ հələ ձևավորվում են։ Իսկ դուք արդեն իշխանություն եք։ Այդ վտանգները մենք ունենք այսօր։ Դուք ուր եք նայելու։ Ես վտանգ չեմ տեսնում, ես տեսնում եմ հնարավորություն, հենց այս մեծ կոնֆլիկտների ժամանակ տարածքային փոփոխությունները լինում են մեծ կոնֆլիկտների։ Դուք շանսի մասին եք ասում։ Իհարկե, եթե այս ռեգիոնը հիմա եռում է, մենք պետք է օգտագործենք եւ հետ բերենք մեր հողերը։ Երբ որ ստեղծվեց պրոբլեմ եք տեսնում, ես հնարավոր Ո՞վ է բայց պրոբլեմ տեսնում։ Պրոբլեմ եք չեք տեսնում իմիջիալի։ Այս Շանսը շանսի միակ վտանգ չի դա։ Ես ասում եմ դա պետք է ռեալի մեջ շանսի մասին մենք խոսում ենք արդեն ինչքան ժամանակ որ պատմությունը մեզ պիտի շանս տա։ Այդ ժամանակ մեզ պետք է իշխանություն, որ կկարանա օգտագործի ժողովրդի հետ միասին այդ շանսը, դա հասկանալի է։ Բայց դուք չունեք այդ ժամանակը ժողովրդին պատրաստելու։ Դեռ էլ բանը Մենք չկա։ չգիտենք ինչքան է այս կոնֆլիկտը հələ ջուր հավաքելու, ամերիկացիք ասում են միջև նոյեմբեր մինիմում եւ ավելի Արտակ ջան, Մի նայեք։ քիչ կարճ, որտեղ ժամանակ արդեն Շատ 2 րոպե, 1 րոպե դուք, մի հատ 1 կարճ րոպե տես։ արտակը։ Երեք մի հատ թուրք փորձագետ տանում էր անալիզ, որ այսօր 6 անկյունը ՆԱՏՕ-ի երկրների շրջապատում են Թուրքիան են շրջապատում։ Իհարկե Թուրքիան Այն պատրվակի տակ, որ գնում են դեպի Իրանի դեմ։ Կիպր, հարավային, հյուսիսային, կղզիները, բաները, որ կլինեին անզոր կամ բան, բայց այսօր լիքը զորքեր են լցրել դե, բան։ Միևնույն ժամանակ ասում է, նույն ձևը, ասենք Իսրայելն ու Ամերիկան տեղադրել են արդեն զորքեր արևմտյան Ադրբեջանի արևմուտքում։ Տեղադրել են զորքեր արդեն։ Սա նշանակում է, որ ամեն վայրկյան կարող է Պարսկաստանի ու Ադրբեջանի միջև սկսվի այդ ցամաքային պատերազմը։ Ամեն վայրկյան։ Ու ասենք, տաղ Աստված, որ այդ սկսվել է մեր ընտրություններից հետո, այդ ընտրություններին էլ Նիկոլ Փաշինյանը չի հաղթել, կա իշխանություն։ Ոնց ենք օգտվելու այդ շանսից։ վարձկանների միջոցով ասել եմ։ Երբ կհասցնեն։ Շատ շուտ։ Իհարկե շատ շուտ։ Քո մի րոպեն, Արտակ ջան։ Ես բրծա։ Իմ մի րոպեն նույնն է, ասենք, ես վտանգ չեմ տեսնում, ես իրոք տեսնում եմ, որ սենց հնարավորություններ շատ քիչ է լինում, մեկ էլ կարող է մի 1000 տարի կամ մի դար հետո ունենանք, մենք պետք է օգտվենք այս հնարավորությունից, որ ռեգիոնը եռալու է ու ինչքան շարունակվի, մեր հնարավորությունը մեծանալու է։ Պարսկաստանին, Թուրքիային կխփի Իրանը, չխփի Իրանը, խփելու է Իսրայելը, որովհետև Տրամպը բաց տեքստով ասում է Ալիևին, որ ես քեզ ասում եմ լավ տղա, իմ ամենակ լավ տղով չի, պետք է ներգրավես։ Այսինքն երկու կողմից Արտակ ջան, լավ, օգտագործեցինք մեր շանսը։ Ես մի րոպե։ Օգտագործեցինք չէ, փոքր 10 վայրկյան։ Օգտագործեցինք շանսը։ Օգտվեցինք դրանից։ Մենք բայց այդ օգտվելու ընթացքում, եթե մեր կողքը չեղավ ինչ որ մի դաշնակից, չէ, որը մեզ հետո կողքներս կանգնի, որ մենք այդ վեկալածը կարողանանք երաշխավոր պահենք էդի ով է պահելու։ Ես դա կեղծ թեզ եմ համարում, հայերը միշտ երաշխավոր են ունեցող, միշտ կորցրել։ Երաշխավոր ես չեմ ուզում։ Կա միջազգային հանրություն, այդ հանրության մեջ կա բոլորը քեզ դատապարտում են։ Հերթով ասեմ, մեր պայմանագրերը ում հետ է, ում մենք կորցրել ենք։ Ես ձեզ առաջարկում եմ, հարգելիներս, քանի որ դուք իրար հետ բանավիճում եք ու շատ հետաքրքիր է լինելու մեր դիտողների համար, ես ձեզ նորից կհրավիրեմ հատուկ բանավեճի, եթե դուք ընդունում եք, օրը կպայմանավորվենք, կբանավիճենք հատուկ կոնկրետ թեմայով, որովհետեւ մենք կարողանանք ամբողջ ամեն ինչից խոսենք այդ թեմայի շուրջ։ Ես ուղղակի մի մտավախություն ունեմ, երևի կուզենաք համաձայնվեք, կուզենաք չէ, ես վախենում եմ, որ մեր ժամանակը անցնում է եւ մենք ցավոք սրտի չենք լինում կողմ ընտրողի կարգավիճակում, այլ մեր փոխարեն կնդրեն, մեզ կասեն դուք արդեն այստեղ եք, ուզեք, չուզեք, պետք է լինեք այդտեղ։ Մենք չուզենք են, մենք էլ չենք կարողանալ բան անենք։ Իմ վախս դրա մեջ է ու պատմությունը քանի անգամ մեզ այդ մեր չնդրելու պատճառով չարաբաստիկ տեղ է մեզ տարել հասցրել, դա իմ կարծիքն է կներեք։ Ես ասեի ընտրելու պատճառով է տարել։ Շատ լավ, շնորհակալություն ձեզ։ Ես եմ շնորհակալ։ Արամ ջան, Արտակ ջան, շատ ուրախ է ձեզ տեսնելու իմ տաղավարում։ Հարգելի հեռուստադիտողներ, հարգելի ընկերներ, խնդրում եմ լայքերը սեղմեք, կոմենտներում կոռեկտ գրեք ձեր կարծիքը եւ հետեւեք մեր հաղորդաշարին, շատ լավ հյուրեր են սենց լինելու մեր մոտ։
եւ մենք կկազմակերպենք անպայման բանավեճ։ Եթե դուք Սիրով։ ուզում եք այդ բանավեճը տենաք, գրեք կոմենտներում, որ մենք ուզում ենք այդ բանավեճը տենալու։ Շնորհակալություն ձեզ։